Ղարաբաղի ավերջյան փաստորեն զոհվածների ծնողները արդեն ոտքի կանգնեցին եւ պահանջում են այս իշխանություն հերացումը։ Ինչ կասեք այս մասին եւ արդյոք ծնողների այսպես ասած կոչը տեղ կհասնի լսարանին, հա՞։ Ճիշտ ասած, ես լսեցի եւ շատ կարեւոր պահանջ ծնողների կողմից այն է, որ բոլորը ըստ արժանագույնի իրենց գործած մեղքերի համաչափ պատժվեն։ Ես պետք է ասեմ, որ հերացումը, զուտ հերացումը այս դեպքում, ահա այս խավի պահանջը, դա բավարար չի, որովհետև կստացվի, որ ինչ արել արել եք, հիմա ուղղակի հեռացեք։ Ես ավելի կողմնակից եմ, բոլոր գործողությունների իշխաններ կապված էին խոսում եւ ամուր ամեն ինչ ապացուցված է։ Բոլոր դեպքերում ես կողմնակից եմ, որ ամենախիստ, ամենակոռեկտ իրավաբանական հիմքերով եւ հիմքերով այդ գործը ավարտվի եւ մենք ունենանք այն պատկերը, որը որ նշանակ, որը որ կոչվում է անգործությամբ կամ սխալ գործողություններով զանգվածային մարդու իրավունքների ոտնահարումը։ Խոստովանենք, որ փաստորեն այն ինչ ասում է վարչապետի պաշտոնը զբաղեցնողը, դա խոսում է ոչ թե կամ այն կամ մյուսի, հակառակը եւ եւ հստակեցնենք, որ այդ անձի հայտարարությունները խոսում են նրա մասին, որ գործելու անհրաժեշտության չեն գործել, իսկ այն դեպքերում, երբ որ գործել են ամբողջովին սխալ եւ հակառակ այդ մարտահրավերներին, որոնք եղել են։ Սա մարդու իրավունքների լեզվով բավականաչափ է, որ մենք բնութագրենք, բայց իրավաբանական առումով անհրաժեշտ է, որ վերջապես մեր գլխավոր դատախազը խոսքը պահի։ Ինքը ասել է, որ դեռ մեկ տարուց ավել է մի գործ է մարուցել, որ սկսվել է Մոսիր Մոսեսից և այլն ապկանևար, բայց այդքան երկար տևել է, եվս խոսում է ոչ համաչափ գործողությունների մասին, որը այսօր ցուցաբերում է գլխավոր դատախազությունը։ Դեք պետք է բոլոր իրավապահ մարմինները հստակ հասկանան իրենց ցանկացած ապահովումը, ձգձգումը միայն մի բան է նշանակում, որ իրենք ևս սպասարկում են ահա այդ խավը, որը հստակ գործել է հանցագործություններ, որոնք որ իրենց հատկանիշներով նկարագրված են Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 28-րդ գլխում, որը կոչվում է պետական անվտանգության և սահմանադրական կարգի դեմ հանցագործություններ։ Ես համոզված եմ, որ բավականին շատ ապացուցողական բազա կա։ Ցանկանանք, որ գլխավոր դատախազը և իր թիմը այդքան չձգձգի և չդառնա ևս մասնակից այս հանցագործության։ Իգին Ալավերդյան, այսօր Ադրբեջանում ևս ակցիաներ են տեղի ունենում և նրանք արդեն իսկ պահանջում են Զանգեզուրը նաև։ Ինչ կասեք այս մասին և արդյոք այսօր վտանգված է նաև Սյունիքը։ Դե ես չեմ թաքցրել, որ ասել եմ և բազմաթիվ անգամ կրկնեմ, որ այս թիմը 2018 թվականին եկել է բավականին հստակ ծրագրով և նպատակները եղել են հետևյալը. Արցախը հանձնել ամբողջովին և միանգամից Ադրբեջանի, Հայաստանը դարձնել Թուրքիայի կցոր։ Ոչ թե Հանրապետություն, Հայաստանի Հանրապետություն խոսքը չլինի, այլ ամբողջովին զրկված լինի սուվերենությունից, ճիշտ այնպես, ինչպես այսօր զրկված է սուվերենությունից Ադրբեջանը։ Գաղտնիք չէ, որ այս պատերազմում, երբ որ մենք խոսում ենք, թե ով է հաղթել, անշուշտ այս ամենը ծրագրված է, ղեկավարված է և արդյունքները նկարագրված են և դրված են Թուրքիայի կողմը։ Թուրքիան անթաքույց բոլոր այս դարեր շարունակ դրել է մեկ նպատակ, այն է ավարտել հայերի ցեղասպանությունը ոչ միայն Արևմտյան Հայաստանում, այլև Արևելյան Հայաստանում և այլուր։ Վերջի ես խոսքս բացատրեմ, այն, որ Չավուշօղլուն իրեն պահել է ինչպես փողոցային որևէ մեկը, խոսում է նրա մասին, որ ցեղասպանությունը դա ոչ թե առանձին գազանների լինի գորշ գայլեր կամ այլ գայլեր, այլ դա պետական քաղաքականություն է
եւ մենք պետք է հստակեցնենք, որ այդպիսի ժեստը դա ոչ թե պատահականություն է, այլ դա պարծանք է, որովհետեւ այսօր Թուրքիան համարում է, որ տարել է հերթական հաղթանակը իր մեկ ծրագրային նպատակի համար. Ամբողջովին ոչնչացնել հայերին եւ ոչ միայն Արցախում եւ Հայաստանում, այլ ամենուր Ուրուգվայում այդ ցույց տված այդ ժեստը խոսում է դրա մասին, ու մենք անդադար խոսելու ենք դրա մասին, որ երբևէ դե չմտածեք, որ Ադրբեջանի, որը ստրուկն է եւ վասալն է Թուրքիայի, հենց այդպես են ստեղծվել, որ նրանք բավարարվելու են որևէ մաս տալու. Խնդիրը շատ պարզ նկարագրված է. 1920 թվականին Արդ գործնախարարը Թուրքիայի այդ ժամանակվա դիմելով այդ ճակատների մեկի հրամանատարին գրել է. Շարունակեք խաբել հայերին եւ այլ եվրոպացիներին մեր կեղծ խաղաղասիրությամբ, բայց անշեղորեն կատարեք մեկ մեր նպատակին հասնելու համար բոլոր գործողությունները. Այն է, ոչնչացնել հայերին ֆիզիկապես և քաղաքականապես։ Եվ վերջին հարց, այսօր կարող ենք դա մենք կրկնել։ Այսօր գերիների մասին գրեթե չի խոսվում, եւ նույնիսկ միջազգային հանդիպումներում, ընդունված հայտարարություններում որևէ կետ անգամ չկա գերիների մասին, ինչ է լինելու Տիգինան Ավերտյան։ Գերիների մասին նախ եւ առաջ, դրանք այն գերիները չեն, որոնք որ մենք ունեինք առաջին Արցախյան պատերազմի ժամանակ։ Ամեն մի գերու, ամեն մի անհայտ գորացի մասին կարելի է վեպեր գրել, որովհետև դա հերոսամարտի ժամանակ տեղի ունեցած այս կամ այն դեպք։ Այսօրվա մեր գերիների մեծ մասը հանձնվել են դերվող, կրվող ջոկատներով հանդերձ, հանձնվել են հողերի հետ միասին Ադրբեջանի, հիմա Թուրքիա Ադրբեջանի։ Եվ այս առումով դա ի սկզբանե եղել է, ինչքան էլ հրեշավոր է թվում այդ միտքը, դա եղել է ևս այդ պայմանավորվածությունների մի մասը, առնվազն այստեղ չի կարելի կասկածել, որովհետև դեռ այդ ստորագրումից հետո դեռ ջոկատները մնում էին նույն քարովաճառում և այլ շրջաններում, և այս առումով դրանք ի սկզբանե նախատեսվել են որպես քաղաքական ոչ թե արևտրի, այլ ցուցադրական արևտրի կներեք օբյեկտներ։ Սա է խնդիրը, այսինքն պատահական չեն այդ մարդիկ հայտնվել գերության մեջ, պատահական չեն այս կամ այն իրավիճակներում մի քանի մարդ վերադարձվել այն վիճակում, որը պահանջում էր, որ պետական մակարդակով սկսվեին դատական գործընթացներ։ Մենք գիտենք, որ մեր պանցալի իրավաբանները այդ աշխատանքը անում են, բայց խոսել այսօր գերիների վերադարձի մասին, երբ որ մենք տեսնում ենք այս իշխանությունները ամեն իրենց քայլը համաձայնեցնում են և սպասարկում են թուրք-ադրբեջանական ցեղասպանական ծրագրերի նպատակները, ես կարծում եմ մենք չունենք հիմքեր մտածել, որ այդ հարցը դեռ մնում է քաղաքական նորակարգում։ Չի բացառվում, որ մի այլ ավելի խարդախ քայլ անելու ժամանակ այս իշխանությունները պայմանավորված Ադրբեջանի հետ ևս մի խումբ, արդեն ես կասեմ, որ մշտական վերականգնողական աշխատանքների կարող գերիներին բերել, բայց կրկնում եմ, դա լինելու ամբողջովին և այսօրվա վիճակը հակասում է միջազգային հումանիտար իրավունքին, դա մի կողմից և մյուս կողմից մեր այսօրվա իշխանությունները անում են ամեն ինչ մտածված և համաձայնեցված ադրբեջանական և թուրքական քաղաքական գործիչների հետ միասին։